Որպես սիրելի հերոստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դաինչ դե ուրփած երեկոյան իմ հաղորդումից հետո շաբաթ եւ կիրակի օրերին դարձյալ համացանցը ակտիվ էր ամենա տարբեր կեղծ լուրերով, թե խոճապային, թե ուղղակի կեղծ նորեր, որոնք կարող են վնասել Հայաստանի ինքնիշխանությունը եւ այլն։ Եվ ուզում եմ անդրադառնալ դրանց մի երկուսին ամենակարևորներին դերևս տեսեք այդ կեղծ լուրերը ո՞նց են տարածվում մենք շատերս հաճախ լսում ենք որ ասում են այսպիսի լուրեր են տարածվում որոնք կեղծ են չէ լավ ասենք էս կեղծ լուրը ո՞նց է տարածվում եթե կեղծ է ո՞նց կարա իրան հարգող լրատվամիջոցը կամ կայքը կամ անձնավորությունը դա տարածել Լինում է այստեղ երկու տաբերակ՝ գիտակցաբար եւ անգիտակցաբար։ Այսինքն գիտակցաբար վերցնում տարածվում են լուրեր քաղաքական նպատակներով կամ այլ երկրի ուժերի սպասարկելու նպատակներով, եւ կան անգիտակցաբար տարածողներ, ովքեր միանգամից խառնվում են իրար, տեսնում են՝ վայ, ես ինչ ա եղել, վերցնում են, այսրանք արդեն քաղաքացիներ են ու տեղադրում են իրենց կայքերին։ Մի իմիջայելոց այդ Քա կատրիներից մի մասը նույնպես գիտաքսաբարա դառանում, որովհետև հարում է այս կամեն քաղաքական ուժին ու որպես կանոն այնքաներ զարգացած չի որ գիտակցի դա միայն քաղաքական նպաստ չի ելելու իրենց այլ պետությաննա վնաս ելելու եւ կան անգիտակյուս մարդիկ ովքեր որ տեսնում են ինչ որ շատ ա տարածվում կարծում են որ իրենք էլ այդտեղ հարցադրումներ ունեն ու տարածում են հետո ստիպված են լինում պետական մարմինները այս ամ ինչը հերկել բայց հերկելուց հետո միևնույնն է արդեն դա իր պտուղները տվելա ժողովուրդ ջան այսինքն Եթե մի vať լուրա մեկը քեզ ասում, հետո մյուսը գալիս ասում, չէ, այդպես չի, այս ես, այսպես է։ Դու ինչքան էլ այդ vaťը արդեն կոմոդ արթարացłeś, բայց միևնույնն է մաղձա մնում քո մեջ։ Դու արդեն ցնցվել ես մի հատ դրանից, հասկանում ես։ Այսինքն որոշ քաղաքական իրենց հրճակած ուժեր, իսկ ավելի կոնկրետ Հայաստան դաշինքը եւ Պատիվ ունեմ դաշինքը, այո, եսրանց ուղիղ եմ ասում, որովհետեւ իրենք ահա բեկչական ուժեր են ու իրենց փողոցային ղորцоղությունների ճամանակ բազմից stdc ապացուցել են, որ իրենք քաղաքացու հետ ոչ մի ընդանուր arrangement չունեն, ընդհանրակ, ճիշտ հակառակ, իրենք դեմ են դրամա դրված քաղաքացուն եւ ցանկացած բայ կող են թեկ կոտորել, թե ջարդել, թե այո էլ թե ինչ ուզեն անեն։ Ա, որոնք որ օկուպացրել են Ֆրանսիայի հրաապարակը ու իրենց օրենքներն ու իրավունքներն էին տելադրում։ Ինչի համար էս ամեն ինչ ասում, որովհետեւ իսկապես նրանք спасаարկում են նայվ այլ պետությունների շահեր։ Իրենց ձեռա տալից պետությունը կանդվի միայն թե իրենք ասեն, որ մենք ճիշտ ենք։ Ու այսպիսի գործողություններով անընդհատ հարված հասցնելով փորձում են նոկդաունի ^{**} բերել քաղաքացուն։ Էնպես որ, ժողովուրդ, ես գիտեմ շատ քաղաքացիներն էլ կան, ասում են, բայց ինչի դրան չեն ձերբակալում։ Եվ ելենք, խնդրում եմ, եկեք դա դեռ թողնենք, կձերբակալեն, թե ոչ, դրա մասին իհարկե կխոսենք, բայց կապել սա սա ուրիշ թեմա է, նա ուրիշ թեմա է։ Կապել սա նրա հետ ու ասել դեвор այդպես է, ուրեմն ես Բոլորի վրա թկած ունեմ ու ոչ էլ գնալու եմ ընտրությունների մասնակցությամբ կամ չգիտեմ ոչ էլ ակտիվ քաղաքացու կյանքեմ վարելու բոլորը հիաստապացրին եւ այլն։ Ոչ, ձես ոչ ոչ չի հիաստապացրել։ Ձես հիաստապացրել են կոնկրետ ուժեր, ովքեր որ անընդհատ ձես ցնցումների մեջ են 빠ում։ Եվ չկա G1 օրինակ, երբ որ իշխող կառավարությունը կամ այս ավելի դեմոկրատ ավելի ժողովրդավարական սկզբունքներով թեկուզ արտախորհրդարանական կուսակցությունները ձեզ ցընցումների ենթարկած լինեն չկա նման դեպք։ Հիմա ավելի մանրամասն է, թե խոսքը կոնկրետ ինչերի մասին է։ Տարածվում են լուրեր, թե իբր այս Ագրեսիայի վերջին Ադրբեջանի վերջին ագրեսիայի շրջանում Արցախից եկել են զինվորական ուժեր եւ օգնել են Հայաստանի զամաններին։ Հիմա տեսեք, շատերը ողջovolված որ տեսեք մեր հայ եղբայրները Արցախի եկելու այստեղի գործողություններով օգնում են, շատերը ուրախությամբ դա կիսում են, չհասկանալով որ վնասում են դրանով։ Հիմա կասեմ ինչպես։ Շատերն էլ ուղակի սա տարածում են որպես կեղծ լուր, կայքերով եւ այլն։ Գիտակցաբար վնաս տալով դրանով թե Արցախի Հայաստան Հանրապետությանը, թե Հայաստանի Հանրապետությանը, բոլորս հասկանում են թե ինչ իրավիճակա։ Մορտավորապես հասկանում են գոնե թե Ալիևը ինչիա ձգտում։ Մեր ճշտամին փորձում է ամեն գնով զինաթափել Արցախի պաշտպանական բանակը ինչ-ինչ ճնշումներով, բայց ինքը գնումա դրան, կլինի դիվանագիտական, կլինի քաղաքական, թե կլինի ռազմական ճանապարհներով։ Նա փորձումա դա անել։ Մենք փորձում ենք ամեն գնով սահել նրա souverenությունը, պաշտպանական բանակի։ Աշխարհին ապացուլո, որ դա պետք է, որովհետև Ադրբեջանը սենսնա, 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 ու հանկարծ տարածվումա, որ Արցախից Ձո կատներ են եկել Հայաստանի Հանրապետության սահմաններում գործողություններ կատարելու։ Սա, ժողովուրդ ջան, եթե մենք տարածում ենք այս կեղծ լուրը, մենք մեր Թշնամուն տալիս ենք խաղակ, հար միջազգային դիվանագիտական շրջանակներում հավելյալ ճնշումներ գործադրի ընդհանուր հայկականության վրա, կլինի Արցախի թե Հայաստանի Հանրապետության։ Հասկանում եք։ Թե ո՞նց է այդ լուրերը մտնում ու տարածվում։ Հատուկ կայքեր են, հատուկ էջեր են, որից որ օգտվում են հիմնականում այնպիսի լրատվականներ, ովքեր ունեն հստակ էս երկու ահաբեկչական ուժերի իրենց անդիմություն հայտարարած ահաբեկչական ուժերի յերաշխավորությունը։ Ցավալիորդ վնասներ հասցնելու։ Այդ դա է պատճառը, որ ամեն օրով ամեն օրով ասում ենք եթե վեկ միայն պաշտոնական տեղեկատվությանը որովհետև պաշտոնականը ոչ միայն տեղեկություն է տալիս այլ նաև պաշտոնականը ունի ռազմավարություն որը պետականամեծ ռազմավարություն է ու մենք պիտի ընթարկվենք այդ պետականամեծ ռազմավարությունը մենք չպիտի турք տանք չպիտի մեր թշնամիների իմանան որ ցանկացած թեմա այստեղ կարան դնեն շրջանառության մեջ ու այդպեսով Այդ պիսով ունենան նաև մեծ գործություն հայաստանյան ներքաղաղական իրավիճակի վրա։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Այստեղ է, որ ամեն քաղաքացի, անկախ նրանից դիտակցում թե չի դիտակցում, ըndդвориում ես չդիտակցելը նույնպես նորմալ է մտնում, որովհետև ամեն մարդի որ ամբողջովին կհասկանա այս ամենիջի լրջությունը, ված գոնը, գոնը գոն լսեք այդ խորուրդը, որովհետև եթե մի բանից դուք հասկանaikո խորուրդը, ես կլսեյ ու կընկալեյ ու կընթունեյ հասկանում եք այս երերուն իրավիճակներում լարված իրավիճակներում բացի աշտոնականից երբեք ոչինչ մի տարածեք թող իրանք իրंचं իրան այդ բծիջներով ինչքան ուզում են լցնեն ինչքան ուզում են իրենց երիտ թևերը դա թող տարածեն դա իրենց իրենց խղճի առաջա իրենց խիշն ու իրենց աստված եթե ունեն աստված դուք մի ըղեք դրա մասնիկը ցուգիտակցելով թե ինչ ա, ինչ կանոմ Եվ ահա ընտրեմ ստիպված à լինում այս կեղծ լուրին այսա պատկերացրեք ինչ ազդեցությունն թող է թողել որ ստիպված ա եղել պաշտպանության նախարարության ներկայացուցիչը հանդես գա ելույթով ու ասի որ տարածված լուրերը թե Արցախից ջոկատներն ժամանակալ ջերմուկ սահմանների պաշտպանությանն աճակցելու համար իրականությանը չեն համապատասխանում դե հիմա պատկերացրեք արդեն ինչ արտակին ճնշումներ են եղել որ ստիպված աղել ՊՆ խոսնակը խոսած հրա մասին մի եղեք մի եղեք անգիտակցաբար ակամայից ձեր երկրի դեմ պայքարողը Անկախ ձեր քաղաքական հայացներից դա ձեր գործակ քաղաքական հայացքը հայրենիքի հետինչ կապ ունի ընդհանրապես։ Սակ, կոչով գুমারած դրան, սա առաջին դեպքը։ Հիմա առավել Սարսափելի մի բան է եղել։ Ուրեմն, երեք ազգային ժողովի պատգամավոր, ահաբեկչական նույն ահաբեկչական ուժի ներկայացուցիչ իրենց քաղաքական ուժ հրճակած, բայց իրականում Աստղ քարակացու յենթադրության ահաբեկչական ուժի ներկայացուիչ Գեգամ Մանուկյանը իր Facebook-յան էջում կատարում է գրառում։ Իմիջայլո ժողովուրդ ջան, շատերը կասեն՝ հա դե Գեգամը գրել է այն, չէ, նա падգամավոր է ու երկրի падգամավորի գրված արտահայտությունը աշխարհում օկտագորվում է։ Դիտարկվում է դա։ Հասկանում եք, անկախ նրանից դու լավ ես գրել, վատ ես գրել, եթե դու կոճ հայտարություն ես արել, մենք բոլորս հասկանում ենք, որ բոլորի էջերը այսպես խոշորացույցի տակ են լուպայով բան են անում ու դրա վրա մշակում են ռազմավալություններ։ Հիմա անավերադառնալով Գեգամ Մանուկյանի հայտարությունը, իր կարծիքով նա հայտարությունն է։ Թարմացված ընդ որում Նաեւ այս ՀՀ առաջին ատյանի դատարանը կայացրած է եղել որոշում, որից հետո անհասկանալի իրավիճակում խախտվել են Հայաստանի հանրապետության օրենքները։ Սարսափելի վերնագիր առաջին հայացքից։ Նաեւ այս երկու լուսանեկարները, իմեջալոս լուսանեկարները կան քուրդ զինյալներ են։ Աթիլլա Չիչեկ եւ Հուսեյն Ելդրեմ։ Երկու քուրդ ազատամարտիկներ, հեղափոխականներ, որ պայքարել են Սեփական ժողովրդի ազատության համար, պայքարել թուրքական բռնադիտության դեմ։ Այդ պայքարի դաշտում ակտիվ գործունեություն են ծավալել նաև Դերսիմում։ Այն շրջանում, որտեղ հայոց ցեղասպանության ժամանակ բազում մեր հայրենակիցներ փրկվել են նաև քրդերի շնորհիվ, ու հետո մասնակցել Դերսիմի Ափստամբուտիան։ Իմまあ նրանք հայտնվելով Հայաստանի Հանրապետության տարածքում օրինական ուժի մեջ մտած դատավճռից հետո առրվանգվել եւ հանձնվել են մեր երկրի դեմ 44 օրյա պատերազմի ակտիվ մասնակից այսօրերին ադրբեջանական ագրեսիայի հովանավոր ցեղասպան Թուրքիայի իշխանություններին իմիջայլոց իմ նախադարձան ձեվակերպումներին էլ ուշադիր եղեք, էս է, այո, բայց կանարամասն Քրդական աղբյուրները հայտնում են, որ Լեհենգ եւ Ալիշեր գախտանուններ ունեցած երկու մարտիկները հանձնվել են թուրքական գախտնի սպասարկությանը, ՄԻՏ-ին։ Թուրքերն իրենց հերթին հայտարարության հայ, հայտարարում են, որ տարիներ շարունակ որոնող երկու քրդերը իրենց ձեռքում են հայ, հայտնվել գախտնի հետախուզական գործողության արդյունքում։ Հայր նրանց մասին դա մի խոսքո ու այստեղ link-ն ա դրված թուրքական դուրկակ, ու դատավճրի link-ն ա դրված Նայեք մեզ ներեք մեզ ու ու գնում աստեղից մռազմը ներեք մեզ եղբայրներ որ ծեր զավակներին թուրքերի ձերքը տվեցին հայերը որտեղ նրանց կտանկների են ընթարկելու հիմա մեզ մոտ Հայկական իշխանություն չէ։ Նրանք էլ են արդեն ճշնամական օկուպացիա ուժեր մեր երկրում։ Ցավոք Հայաստանում քրդական համայնքի ներկայացուցիչներից որևէ տեղեկություն չստացա։ Իս նրանց ներկայացուցիչը ազգային ժողովում նույն օկուպացիոն իշխանության ԿՓ կողմից աջակցում է։ 30 տարում Հայաստանն այսպես չեր դավաճանել։ Այս տարիներին չի եղել նման դեպք։ Հիմա Նիկոլ Նարցին Թուրքերին տալիս է ամեն ինչ։ ヴァղը չի բացառվում հերթն արդեն Արցախյան patriotism-ի հերոսներին հասնի։ Իհեք, որ Ադրբեջանը 300 հոգանոց ցանկ են կազմել որոնց անունները չեն հրապարակում դավաճան Նիկոլը նրանց հանձնես թուրքերին նա արդեն հոկտեմբերի 6-ին պրահայում Էրդողանի հետ կարող է հանդիպի նվերը մատուցել թուրքերին հանդիպելու է որ հիմա էլ հայրենիքը նվիրի ներեք ինձ մեզ եղբայրներ դավաճանության համար իմ բանտարկության տարիներին միասին հաց կսած հետո՞ չդավաճանած չդ քուրդ եղբայրներ Նուրի Խալիլ Զաուր և մյուսներ menk'el kazata gerveng ais օպացիոն իշխանությունից։ Սա падգամավորի, падգամավորի գրառումը։ Ովքեջ ըը անքան էլ, քանի որ այս հարթակը հենց շփվելու համարա, որպեսզի ավելի լավ պատկերացնենք իրականում ինչ կա ու ինչերի վրա են խաղում, ասեմ Ձեր ժողովուրդ ջան, ովքեր անքան էլ լավ չպատկերացրեցին այս ամեն ինչի կարևորությունը, տեսեք ինչումնա կայանում։ Իհարկե ես դարձյալ ամբողջը չեմ կարող ասել, բայց ընդհանուր արմամ գոնը միտքը անկալելի կլինի քուր ձենյալներ են գիտեք քրդերի ու թուրքերի խնդիրը Ի... ինչքան որ ես տեղյակ եմ այս երկու քուր տղաները զենքով փորձելային հಾಟել հայկական սահմանը իմ կարծիքով փախնելով երևի թուրքական իշխանություններից կամ չգիտեմ շատ հնարավոր է էստեղ ներսում ինչ որ ուժերի այդ աշխատել չգիտեմ ամեն դեպքում սահմանը հಾಟել են ինչի համար ձերբակալվել են Առաջնության իր 7 7 տարվա ազատազրկում էին տվել։ Եթե չեմ սխալվում 7։ Հետո Վերա քնիջ դատարանը արդեն արդարացրել էր ու ազատ էր արձակել։ Հետո որևէ տեղեկություն նրանցից այդպես այդպեսով այդպեսով վերջանում է նրանց մասին տեղեկությունը։ Այսինքն իրենք կարող են վագուս լքաց լինել Հայաստանը, մի այլ երկրից իրենց ազդաս լինեն։ Իրենք ու չգիտեմ, չկան ու չկան։ Կարող է իրենց հենց ար գրավեն բռնեն ու Գողանան ու տան թուրքերին իմիջայլոց թուրքերի հետ լավ հարաբերություններ հենց Հայդան ունի։ Նու ներքին խողովակներ էլի Գորժգայլերի հետ եւ այլն։ երիտ Թուրքերի մնացորդների հետ, չէ՞ որ երիտ Թուրքերի քաղաքական Թևն է հայկականության շրջանում։ Դահո այդպես չի եղել ու ավարտվել, այնտեղ մնացել են ավանաբար ընկերությունները։ Բայց սա դեռ մի կողմ եմ դնում։ Այստեղ քննիրը որտեղ է դաշնակցությունը ոկնում Էրդողանին։ Արჩևում Թուրքիայում ընտրությունները հասկանում եք Նրանք իսկ Թուրքիան ով չգիտի որ վերջին բոլոր հարցումները ցույց են տալի որ Թուրքիայի բնակիչների մեծամասնության 50-ից ավել տոկոսը իրենց ծննամի երկիր այդքան երկրների մեջ համարել են հայերին եւ ամենամեծ վտանգը ներկայացողը նույնպես համարել են հայերին Էս պիսով մենք ունենք ըտեսե քրդականություն, ովքեր որ թրքականության հետ կռվի մեջ են, մեզ ներքաշում են արեստական ձև կերպով, ինչ որ հետ է մնաց կռիվ բազարների մեջ, հետ է մնաց քաղաքական իմաստով, պահանջատիլության իմաստով, դա քաղաքականությունն է արդեն ներկայաց, որը որ աշխարհն է աշխարհն է մասնակից դրան։ Հայաստանին ներքաշում են մի այլ թեմայի մեջ, որտեղ որ Էրդողանը շահելու է Իսկ Էրդողանը ծայրը հեղազգնական ուժը։ Իմիջայելոց քրդական կայքերը արդեն մեջ են մեջբերելեն Գեգամ Մանուկյանի գրառումը։ Քրդական կայքերը արդեն գրել են, որ Հայաստանը հանձնելա Թուրքիային։ Դրանով մեզ մեջ տեսնելով արդեն սկսելով տեսնել թշնամի։ Ելք չխոսամ հնարավոր տերակների մասին։ Եվ այստեղ արդեն Գեգամ ու ինչն է հետաքրքիր, դեպքը տեղի ունեցել մոտավորապես մի ամիս առաջ։ Ու երեք է Գեգամ Մանուկյանը ես գրառում ե անում։ Իսկ երեք թիմ ընտրություններ էին։ Հիմա տեսեք աթորի համար, համայնքապետի աթորի համար ինչեր են պատրաստ սրանք ու այսքանից հետո կային քաղաքացիներ որ սրանց քвыարկել են ապրեք ապրեք թև տվեք իրան շատ ճիշտ եք անում հիանալի եք անում շաունակությունը այս թեման այնքան է կանու, տարածաշրջանում հասունանում։ Հիմա տեսեք, ժողովուրդ ջան, ո՞վ կարա արտահանձնի սենց մարդկանց, կամ մարտահրադատության նախարարությունը, կամ անվտանգության ծառայությունը։ Հասկանում ենք, չէ՞։ Բայց անվտանգության ծառայությունը, պատկացեք, տարածաշրջանում անվտանգային խնդիրը ինչքան է մեծանում։ Որստի փածալինում հայտարարություն տարածի Հաշվի առնելով սոցիալական ցանցերում զանգվածային լրատվության տարբեր միջոցներով հասարակական քաղաքական գործունեություն իրականացնող вороշ անհատների կողմից ազգությամ քուրդ Աթիլլա ադիլլ, Չիչեկին եւ Հուսեյն ել, Ելդրոմին Թուրքիային արտահանձնելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հասցեին հնչեցվող անհիմն ու մերկապարանոց քննադատությունները տեղեկացնում ենք, որ շրջանառվող ստահոդ լուրերը ոչ մի, ոչ միայն չեն համապատասխանում իրականությանը, այլև չունեն որևէ իրավական հիմք, դրանցով փորձ է կատարվում թիրախավորել ծառայությանը։ Տեղեկացվում է, որ Կարիերական ռարիտներin շրջանակում ներում դատափորված անձանց հանձնման գործընթացը դուրս է ծառայության լիազորությունների շրջանակից Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է զերծ մնալ պետական կառույցների հեղինակությունն արտատարող երկրի արտաքին անվտանգությունը խաթարող ապաթեգեկացություն տարածելու այն անթույլատրելի գործելաուճից եւ զգուշացնում է որ ծառայությունն իր լիազորությունների շրջանակում ստուգողական գործողությունների միջոցով հետամուտ է լինելու ռազմելու ստահոտ լուրեր տարածողների իրական շարժառիթները եւ քողարկված մղումները Շարժաթալ myer եթերում։ Շարունակելով։ Հիմա դուք պատկերացրեք, այսինքն ազգային անվտանգության ծառայությունը արդեն խոսո՞ւմ է ստատուս լուրեր տարածողների Իրաքան շարժառիթների ու ու խողարկված մղումների մասին։ Այսինքն ծառայությունը արդեն նկատում է այստեղ կոնկրետ Արտաքին ուժերի կողմից դիվերսիա հայաստանի ներսում քաղաքական դաշտում։ Բայց ես Ազգային անվտանգության ծառայությանը կոչ կանեմ լինել հնարավորինս խիստ, որովհետև այո, սա ընդထում ոչ թե պետական դավաճանության հասնող գործ է, աշխատանք է, որովհետև ազգային ժողովի падգամավորը Բարսը Պաշտոնյա Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձրներից մեկը իջ էջով անկամ ներողություն եմ խնդրում այսինքն 100% արդեն իբր այդտենց է դենցա, ու արդեն ներողություն եմ խնդրում դրանով այս կեղծ թեզին տալով միս ու արյուն այսինքն ոչ միայն ինքը վերցնում է կեղծ տարածված լուրը ներկայացնում է իր աջուն որ ասի թե ես կարդացի միտեղ վերծացի ես էլ գրառում արեցի ոչ նա առանց ճշտելու դա կատարելա էլի հավելյալ քայլեր, որոնք որ Հայաստանի Հանրապետության անվտանգության դեմ են։ Հիմա, հա, արտարադատության նախարարությունը նույնպես անդրադառնում է։ Սա շատ խառը աշխարի վիճակում, դուք գիտեք արտարադատության նախարարությունը մեր ընդհանուր պես դիվանագիտական կորպուսը հազար ուղիով ոնց է աշխատում։ Ու ստիպված à լինում այսօր մեծ բեռա գալիս դեպի Իրան հասկանում եք չէ ստիպված է լինում ինքնել հայտարարություն տարածի հայաստան այս կտիպված է լինում ոչ պատկերացում ենք չէ ա, որ սա ուղակի գրառում չի սա կարևորությունը հասկանում ենք չէ քանի տեղից հիմա ինձ զանգեր կան Հայաստանի արտարադատական նախարությունն ազգությամբ Քուրդ Աթիլա Չիչեկին և Հուսեյն Ելդրեմին չի փոխանցել Թուրքիային ասվածը կարույցի հայտարարության մեջ։ Նախարությունն է իրավասու դատապարտիալին փոխանցել իր քաղաքացիության երկրի բաժ մնացած մասը գնելու նպատակով սակայն արդարադատության նախարարության կողմից համացանցում տարածված ազգությամ քուրդաթիլա չիչեկին եւ հուսեյն ելդրոմին 튀րքիային փոխանցում չի իրականացվել ավելին արդարադատության նախարարությունում նշված անձանց հանձման կամ փոխանցման վերաբերյալ հարց չի քննարկվել Աշվացի հարօտակցության პარզաբանման մեջ ազգությամբ քուրտ Ատիլա Չուչեկինին ու Հուսեյն Ելդրեմին Թուրքիայի մարտահնանգելու մասին հայտարարել էր քրդական ժողովրդական պաշտպանության ուժերը նշելով որ նրանք քրդստանի աշխատավորական կուսակցության անդամներ են։ Նրան հետևել էր ՀՀ ազգային Ան ո՞նք հասան ծառայության բարձաբանո՞ւմը թե իրենց ասային ինչու խնդրություններ անիմն ու մեր կարա պարանոց են։ Շրջանառվող ստաո դլուրերը ոչ միայն չեն համապատասխանում իրականությանը, այլև չունեն որևէ իրավական հիմք դրանցով փորձe կատարվում թիրախավորել ծառայությանը, նշել են հայացից։ Կարո՞ւս է նաև շեշտել, ու, որ քրդական валюտների շրջանառություն դատապարտված անձանց հանձման գործընթացը դուրս է ԱԱԾ-ի հիազորություններից։ Տեսեք, Քրդստանոմ Քրդական կուսա այս բանը աշխատาวորական կուսակցությունը Ինչ-ինչ տեղեկություններ շատ հնարավոր է Ներսից թեկոս Թուրքիայի ներսից հենց քրդական համայնքի ներսից հնարավոր է ստանում են կեղծ տեղեկատվություն դա միջով པարզաբանելա կեղծը թե չէ պահանջում են པարզաբանում այստեղ միջով པարզաբանումը տալիս են լիազորված ու համապատասխան կառույցները ազգային ժողովի падգամավորը հելնում ասում ա կներեք падկերացիք ինչա անում նա այս կն ասում ա հա տենց ա եղել առանց ճշտելու դրանով հրահրելով քրդական ուժերին հայաստանի դեմ ու դրանով օգու տալով էրդողանին կոնկրետ էրդողանին հերթական անգամ երի թուրքերին հովանավորած, աջտփանած այս քաղաքական ուժը հիմա էլ էրդողանին է աջտփանում։ Ու Հայաստանի հանրապետությունը դնում մեծագույն վտանգի մեջ։ մեծագույն։ Չէ որ բոլորս են գիտaxos, որ մեր արևմտյան սահմանների մերզակա շրջանը, այսինքն արևմտյան Հայաստանի կողմը, հիմնականում քրդական բնակչությունն է։ Դուք դրանով արդյոք չեք ցարցում հարց տարածություն Թուրքիայի հետագայում հնարավոր ռազմական գործողությունների համար։ Որպեսզի թուրքերը նրանց քրդերը նրանց ճամփեն չփակեն, ասեն հա մեկը հայեր մեզ դավաճանել է, այնտեղ טורקիա հետա կոտորի, այս ինչ եք անում դուք, էս ու՞ր եք ասել դուք։ Ես այո պահանջա վերանա դաշնակցական կուսակոնկրետ դաշնակցական կուսակցության գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում հայ, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իրավական գնահատական ու եզրակացություն անել դնել կոնկրետ քاسկածի դա նրանց հետակա գործունեությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում այլ նաև աշխարհի ամնա տարբեր համայնքներում նրանց հայկական ներկայանը Ուինչ ա գրում, հələ դու սրան նայ։ Ես ուզում եմ հիմա նախադասություն առ նախադասություն գնանք։ Այս լուսանկարները, այստեղ գոյություն ունի էսա իմիջայինից դիտավորյալ ղեգամ Մանուկյանը, լինելով քաղաքական մարդ, լինելով քաղաքական կուսակցության ներկայացուցիչ, դիտավորյալ իր տեքստը կառուցելա ոչ միայն քաղաքական լեզով դիվանագիտական լեզով այլ նաև ազդելով մարդկանց բոլոր զգացումների վրա բոլոր տեսակի ամեն ինչ արելա որ այդ տեղը լա աշխատի որովհետև տեսեք այդ բարիկ քարի դաշտում ակտիվ գործունեություն են ծավալել դերսիմում այն շրջանում որտեղ հայոց ու միանգամից տեսեք ի՞նչ է անում այս մարտիկ դերսիմում Թուրքիայի դեմ կարգեն գործունեությունը են ծավալել։ Ու որո՞նք էլ լինի ավելի ազդեցիկ քաղաքացու համար։ Ինչ ավելացնում։ Այն շրջանում, որտեղ հայոց ցեղասպանության ժամանակ բազում մեր հայրենակիցներ փրկվել են նաև քրդերի շնորհիվ ու հետո մասնակցել Դերսիմի ապստամբությանը, ցես մի հատ ակնար կա մտնում, որ ավելի ազդեցիկ լինի քաղաքականությունից մի քիչ հեռու կանգնած մարդկանց համար, որ մարդը լսի վոնսորը այդ մարտիկ մեր թղթերին բրկել են այդ մարտիկ մերոնց հետ ձետք... ես հələ չեմ ուզում խոսել այն մասին ժողովուրդ ջան որ ցեղասպանության տարիներին թուրքերը ցեղասպանությունը իրականացում են ոչ թե յենի ոչ միայն յենիչերին այլ նաև քուրդ զինվալների օգնությամբ նրանց խաբել ասելով որ հայերին ջարդեք կոտորեք իրանց ապրելու տեղերը կտանցես պետություն կստեղծեքそれնքալ ջարդում կոտորում եմ բայց բայց քանի որ 100 տարի անց այնպես է դարձավորվել պատմությունը, որ թշնամուց թշնամին overline կամ արտահայտությունը կա ու դիվանագիտությունը ու մենք արդեն պետականություն ունենք, այսինքն ունենք արտաքին դիվանագիտություն, որտեղ մենք կարող ենք ոչ թե միայնսս թշնամական ուoverline կամակական հայացներովն էլ այլ որոշակի բալանսավորված քաղաքական մարտավարություններ ձեռնարկել։ Տեղին չի դրա մասին խոսելը, որովհետեւ շատ քաղաքացիներ այո ասում են դա։ Բայց դեղին չի դրա մասին խոսել այստեղ։ Նույնքան անտեղի է Սաշայը, Շտելը, Գեգամ Մանուկյանի կողմից։ Բայց դրանով էլ չի համանափակվում։ Հիմա նրանք, հայտնվելով Հայաստանի հանրապետության տարածքում, image pilot-ս էս դետալային մանրամասը գրել Սիրոխ Գեգամ Մանուկյանը, չգիտես ինչի դետալային չի գրում, թե այս մարդիկ ինչպես ու ինչով են հայտնվել Հայաստանի հանրապետությունում։ Բայց ինչի՞ է այդ դետալային չես գրում էս ու դեմ է խաղում դու օրինական ուժի մեջ մտած դատավճրից հետո առևանգվել եւ հանձն գիտե՞ք ինչ առևանգվել եւ հանձնվել են ասեղ մի հատել է մտնում դետալային կարա չէ, ասել, ու, վեր, մենք այսկան, մենք, մենք, չի ասել Թուրքիային ու վերջ մենք հասկանում ենք մենք չիանալի գիտենք Թուրքի Թուրքիանն չա турքնին չա բայց չէ մի հատը դեր էլի ցած ազդեցիկ ձեփով անցնում է անդեղ զովացի ծնողներ կան բան կան բա մի հատ իրանց նյարթային համակարգի հետ չխաղան հանձնվել են մեր երկրի դեմ 44 օրյա պատերազմին ակտիվ մասնակից այս օրերին ադրբեջանական ագրեսիայի հովանավոր ցեղասպան Թուրքիայի իշխանություններին դես միած իբր հիշաստո, բայց ինքը դիտավորյալ շեշտում 44 օրյան գեղամ 90-ականները řichես շեշտում Խիչ է շեշտում ձեր բարեկամ Թուրքիային։ Յութեսս դետալային գրողես դետալային գրի ձեր 130-ամյա գործունեությունը հայկականության մեջ։ Ինչի՞ չես գրում, որ հենց դուկ էկ որ ցեղ, բանը, դեմ էկ անկախությանը ու ոչինչ է հիմա էկ դեմ Հայաստանի Հանրապետության անկախությանը, բայց մի հատ էլ գրե՛ր։ դետալային գրող։ Մենք շատ հիանալի հասկանում ենք ինչes դու հենց էսպես գրել։ Որովհետև ընդհանրապես դուք է, ձեր քաղաքական ուժերը 30 տարի հայաստանը օկուպացրած ուժերը ինչ այսօր աշխատում են ժողովրդի ու հայոց պետականության դեմ ու հիմա էլ այս գործողություններով դա են ապացուցում։ Հետո ի՞նչ ասում։ আসবা ես մի հատ քարտական համայնքիս փորձեցի ճշտեմ, չստացվեց։ Բայց լուրերը քեզ որտեղից։ Բա մենք ճշտել նուր գրառումը տաներ, բա ուր էի շտապում։ Էդ ի՞նչ բարթա։ Բա մենք գործի որ գնա էր։ Ազգային ժողովի կոսենյակում, աշխատեսենյակում նստած՝ թուղթ եւ գրիչ, գիտես, չէ՞ դա ի՞նչն աշնանակում։ Փետուրը որ կա ձեր դրոշի վրա։ Դրա ժամանակakis տեսակն է, ասես բանով, միջուկով։ Верսում ու միջելոց է կո գրիչներ են ձեր մոտ։ Չես այլ բան լինի, հիվանդանա։ Վերսում գրում ես։ Տալիս ես հավաքում աշխատողդ։ Հարցում բանին՝ արտգորս նախարարությանը։ Հարցում ԱԱՀ-ին։ Պատասխան չի գալիս։ Ոնց էի գնացել մտել մեջը գොරում, գոչուն թղթեր շփրտում տեսցնում մտնում ես thought-ը շփրտում ես ասում ես հարցոնն էլ ուղարկել են քեզ պատասխանում այ այդ ժամանակ ես էլ էստեղի չեմ կարա չեմ կարողանա արդեն դες ար, քննադատում գասում բա մարդիկ հարցում են ուղարկել չեն պատասխանել չի կարողացել հա падգամավորը 130 130 ամյա կուսակցության падգամավորը չգիտի այս հարցով ում պիտի դիմի։ Ու առանց ճշտելու անում է հայտարարակում։ Չէ, մեր ուրիշ ճափաբաժիններ կա։ Այն Հայկ ինչ աներ։ Բևերի Մարտիրոսյանը նա else այնտեղ իմ ստացված տեղեկություններով նոեմբերյանից տարհանում են քաղաքացիներին նոեմբերյանից որպեսզի քաղաքացիներին տարհան Հայաստանի Հանրապետությունը Միացել նողների կամ Ռուսաստանի Դաշնության նման մեծ երկիր չի կամ չինաստանի նման, որ մի քետից մյուս քետը տեղեկություն չունենanak։ Սա շատ փոքր երկիր է, ասྟեղս նոյեմբերյան 250 կիլոմետրա։ Էդքան էլ չկա։ Մենք մի անգամից կիմանանք, ծեր օկնության կարիքը չունենք։ Տեղեկություն է հայտնում։ Ժողովուրդ, բա չի իմանացք։ Ո՞չ ոք Ձեզ սրա մասին գուցե չասի, բայց ես շտապեմ ասել, նոեմբերյան ցիներին տարանում եմ։ Դու գոնե գիտես։ Նոեմբերյան ցիներից։ Նոեմբերյանի մեր ժողովրդից, քաղաքացիներից, մենք ամեն օրը կապի մեջ ու ոչմե նոեմբերյանի։ Եթե էսի անջատվի, երկու ժամից կարող ենք իմանանք ինչ կա, չկա։ Նստում ենք, մեքենան քշում ենք, հետ ենք գալիս։ Ինչոր A կետի ինքնաթիռը 3 հատ պետք չի լինի մեզ։ Հատուկ վիզաներ բան, այնտես մանը պետք չի էսա նոեմբերյանը։ Ընթարապես Հայաստանի Հանրապետության ամենահերուկետից ամենահերուկետը շատ քիչ ժամերի խնդիր է։ Գնալ գալով մի օր չի քաշի։ Ո՞վ է նստած, Միջայլոս որտեղ նստած, ամենաթույնը էսա։ Լիսաբոնում, կաֆեում նստած Մարտը գրում է։ Ուրեմն դու Լիսաբոնում նստած ես Հայաստանում, որ այսինչ հապճեպ տեղեկությունը ստացłeś նոեմբերյանի հետ կապված։ Ինչորս բևերը, չէ, կան մարդիկ, որ լավ մասնագետներ են ոնց որ կան հերատես մարդիկ, կան հետաքրքիր մարդիկ, ցանկացած կուսակցությունում կա տնա տնա։ Ոբես բևերում ես առաջին դեմքերի հետ կապված ինչ որ մեծ խնդիր կա։ Մասնակի։ Հայկ Մարտիրոսյան։ Էդքան դժվար էր, այդ կեղծ տեղեկություն, այդ որ կեղծ տեղեկությունն ու խոճա կծեց իր Հայաստանի հանրապետության քաղաքացիների շրջանակերում։ Դժվար էր մթ նոեմբերյան ծիճ արի։ Կապենաս իրսից սենս բանեմ լասել Ճիշտա թե չէ Դեժվար է այս հսկայական տեքստը գրելու փոխարեն գրում է Ժողովուրդ ջան նոեմբերյանից ո՞վ կա Վստահեմ Ձեր เบվերի կուսակցականների մեջ էլ կա հחר նոեմբերյանցի Ո՞վ կա Մեկնո մեկը կասես ահբեր ջան ի՞նչ ապեր Դու կասես իրսից սենս բան կա մդ կասես Եթե ճուներ հետին պլաններ Եթե իսկապես ուզում էր օգտակար լինեիր դժվար էր դանելը դա ես քեզ խնդրում եմ նման પરાգաներում հարցանը ծնցումների ընտրակելու փոխարեն եթե քո կապերը ու շրջանակները շատ նեղ են բևերիննél հետ է շատ նեղ հարգելիս հավատա հագիշտ կարող ես գրել ինձ նման հարցերը գրի ես ունեմ ամեն տեղ ընկերներ ունեմ Փարքասու ընկերների կողմից աշխարի ամենահարուստ մարդկանց տասնյակում եմ։ Կզանգեմ, կճշտեմ, կասեմ հեսա հեք ջան։ Կամ համարը, կհամար կտամ դու կզանգես կճշտես, նոեմբերյան կլինի, ալավերդի կլինի, թո քաջարան կլինի, թո Արարատը, որտեղ ուզում ես։ Ուզում ես։ Լիսաբոնում մարդկանց համար կտամ։ Իրանք ավելի տեղեկացված են։ Իրանցից ճշտի, ախպեր ջան։ Ինչից էս նեղվում, ասա։ Մենակ է ժողովրդին հերիքացնումների տանեք, այ մարդ։ Ինչա պետք, ասա, իմանանք օգնենք։ Եա, հա, եմիջ այլոց քաջարանից։ Տրե տղեր ջան, այդ ինչ էր։ Շնորհավորում եմ հաղթողին։ Ես գիտեմ, իմաստ շատ քաղաքացիներ շնորհակալություն եմ որ ես այդ թեմային անդրադառնամ, ցավում եմ որ պիտի անդրադառնամ, որովհետև ժամանակը շատ քիչ է։ Ասեմ, որ ես չեմ դատապարտելու։ Հա, իսկ ինչ չգիտեք, ովա, ովքեր են դրանք, ինչ ուժերին ներկայացուցիչներ են դրանք, ինչ եք զարմանում, ինչ եք նեղվել, որ تنس ցկցկում են, ինչ պիտի անեն, նորեք ճանաչուն այդ ուժերին անունները փոխած անոն ազգանունները փոխած սերժակ քոչարյանական բանդային նորեկ ցանոթանում իրենց արժը համակարգին նորեկ ցանոթանում դա ի՞նչա դեր 21-ին քթիտակ թուրքը կանգնած արավոտից իրգուն ասում էին թուրքը մտավ թուրքը ելավ արոշ արոշանյան հախտեց ելելեն սալյուտներ էին խփել ի՞նչ պատը այս մարդկաց արժը համակարգը այդպեսիննա Դա հաս իրականությունը այդպեսինն է, ինչ անենք։ Այդ մարդիկ տենց են պատկերացնում։ Տոնեցին։ Ժողով որը պիտի հետևություն անի ու դատապարտի կամ չդատապարտի։ չդ Ես ի՞նչ պիտի ասեմ։ Ես ոչինչի բանել չեմ ասում։ Ունտանապես շնորհավորում եմ երեք թիմ ընտրություններում հաղթած բոլոր ներկայացուցիչերին։ Ու մաղթում բեղմնավոր աշխատանք։ Քաղաքացու շահերից ելնելով։ Չեն անի։ Այդ քաղաքացիները թող հետո այս ուր կարավարությանը չմեղադրեն։ Որովհետև Իրանց կարավարությանը չփողվելու օղակը հենց դա է։ Նրանք այնտեղ ճիշտ է, միշտ խաբելու են, ասեն դիմելենք, այսինչը չեն անում, դիմելենք այն չեն անում։ Ասում եք, ախպեր ջան, թղթով ցույց տուր, որ դիմել ես։ Թուղթը ցույց տուր դիմա դիմացիդ։ Մենք էլ թողնենք գնանք կարավարությունից բանջենք աշխատացրեք շնորհավորում եմ ու միater sense կեղծ այդ նույն կեղծ տեղեկությունները շատ կան որ sense վերնագրերอ่ะ տեսած կլինի կշտա բան հեսա հաքերներն են աշխատում հեսա পাইթե այս ինչա կատարվել վայաման ի՞նչ գիտեմ Քրիստոսը երկրորդ անգամ եկավ գնաց երրորդին ենք արդեն սпасում ի՞նչ ասես կսպասես նրանցից հիմա Նայեք ինչ վերնագիրա։ Մեդիա բլոգեր եմ։ Այսինչ բլոգա, ըnd որում գովազներ ունի, թե ոնց է ստացվում, որ սրան գովազն այի ճնում։ Միատ էստեղա պետք աշխատել։ Նայում եմս նորմալ կայքեր կան գովազ չի իճնում, որ երկու կոպեկ աշխատեմ, բայց իրանք օրնի ունեն աշխատում ու ճիշտ հետօտերեկություններով սրանք դարի, ստերով նայում ես սա գովազ դա էջները։ Աժան ծրվում է բուտ։ Վարչապետ է դառնում Կարեն Կարապետյանը, միջակետ։ Նաշտապ գալիս է Երևան, բազմակետ։ Այ մարդ, այս ինչ է դու։ Հայաստանի Հանրապետությունում պարոն է ստիկին էս լրագրող։ Հայաստանի Հանրապետությունում բանը, մեկը որ շտաբ գալիս է Հայաստան աժնցրվում է, ինքը դառնում է վարչապետ, մ դառնալու մեխանիզմը ասեք։ Աժնցրելու մեխանիզմը ասեք։ Տե՛սք ինչքան մարտա հիմա շտաբ գալիս Հայաստան։ Է՜ Վլադիվկաուկազից հերթա։ Եթեր ուազատ ճփումներ կհանդիպենք սիրելի հայրենակիցներ, ուրشادիր եղեք, խնդրում եմ։ Կերծ տեղեկություն եմ, եթե պաշտոնական չի, անջատեք, անջատեք ու մի դարձեք ակամայից դրա տարածողը։ Մի դարձեք ձեր պետականության դեմ պաթոհականությունից ելնելով թեգոս աշխատող։ Yeterim mazat çıplamalarım.